Լույսը չբացված ռազմական ոստիկանության այս մեքենան 2-3 ծառայողներով բանակի հոգևոր առաջնորդությանը պատկանող Քանաքեռի Սուրբ Աստվածածին եկեղեցի է գնացել, տագնապ գցել հոգևորականների սիրտը։ Ինձ հետաքրքիր է ուղղակի դուք ինչ ծառայություն եք այստեղ իրականացնում։ Տեր Պսակ, բոլորին ասեցի, ձեզ էլ կասեմ, չեմ պատասխանել։ Հա, չեմ պատասխանելու։ Ռազմական ոստիկանության ենթասպան հորդորում է հարցերն իր վերադասներին ուղղել։ Պաշտպանության նախարարությունը 2 բառով է պարզաբանում իրավիճակը՝ բնականոն ծառայություն է։ Տեղի հոգևորականները հակադարձում են։ Այս եկեղեցու տարածքում երբևէ ռազմական ոստիկաններ հենց այնպես չեն եկել։ Աննախադեպ էր։ Ես չեմ հիշում։ 20 տարի է բանակում եմ, այսպեսի բան չեմ տեսել։ Տեր Պսակ քահանայի կարծիքով պաշտպանության նախարարի վերջին հրամանն է ռազմական ոստիկանների ներկայության պատճառը։ Հինգշաբթի Սուրեն Պապիկյանը հրամայել է փետրվարի 1-ից լուծարել բանակի հոգևոր առաջնորդությունը։ Դա չարագուշակ հրաման է անվանում Տեր հայրը։ Դա վնասեց ոչ միայն եկեղեցուն, եթե իրենք պատկերացնում են, որ դրանով եկեղեցուն դրեցին այսպես անհարմար իրավիճակի մեջ, մենք մեր ծառայությունը ամեն դեպքում իրականացնելու ենք։ Եթե ոչ բանակում ուրիշտեղ հաստատ իրականացնելու ենք, այստեղ տուժում է ոչ թե բանակի վերնախավը, այլ տուժում է մեր հասարակ զինվորն ու սպան։ Ինձ համար ամենամեծ ցավը դա է, որ մեր զինվորը այլևս հոգևորականի հետ սերտ շփում չի ունենալու։ Փաշինյանի կրոնական թափառախմբին միացած Սուրեն Պապիկյանը միանձնյա է որոշել լուծարել առաջնորդությունը, մինչդեռ ըստ փաստաբան Արա Զորաբյանի դրա իրավունքը չուներ նախարարը։ Պաշտպանության նախարարը խախտել է պաշտպանության նախարարի կողմից եւ Ամենայն Հայոց կաթողիկոսի կողմից հաստատված կանոնադրության 5.1 կետը։ Ինչ է ասում այդ կետը։ Հոգևոր ծառայությունը լուծարվում է Ամենայն Հայոց կաթողիկոսի օրնագրով եւ պաշտպանության նախարարի հրամանով։ Ինչպես տեսնում ենք, նախարարը միանձնյա չէր կարող լուծարել այս ծառայությունը։ Բանակի հոգևոր առաջնորդությունը լուծարելը Փաշինյանի սկսած հակաեկեղեցական արշավի հերթական դրվագ են անվանում քահանաները։ Թիրախավորված, ենթադրելի է նաև հակաեկեղեցական այս արշավի ծիրի մեջ այս որոշումը կայացվեց։ Դրա համար ես համարում եմ չարագուշակ։ Տեր Պսակը, Տեր Վանանդն ու Տեր Վարազդատը միաբերան պնդում են, գնդերեսներին բարձրաստիճան պաշտոնյաները հրահանգել են միանալ Տիրադավ հռչակված 9 եպիսկոպոսների ու Նիկոլ Փաշինյանի բարենորոգում անունով նախաձեռնությանը։ Բարձրաստիճան պաշտոնյա է եղել։ Զորամասի հրամանատար թե նախարարություն։ Բարձր, այո։ Որտեղ որ ծառայել եմ, համապատասխան Զորամասի հրամանատարը ինձ կանչել ասել է այսպեսի հրահանգ կա։ Ինչպիսի հրահանգ։ Միանում եք վարչապետի բարենորոգչական ծրագրին, հստակ պատասխանել են, որ ոչ, որովհետև այդ բարենորոգչությունը կեղծ է, այդ բարենորոգչությունը այդպես չի արվում եւ չի արվում են մարդկանց միջոցով, ովքեր կանգնած են այդ բարենորոգչության։ Եկեղեցին ինքը մշտապես եւ բարենորոգվել է եւ պիտի բարենորոգվի։ Գնդերեսների հետ ունեցած իրենց հանդիպումներին եղել է պարզապես մաս կազմելու բարենորոգման շարժմանը եւ բնականաբար 95 եւ ավել տոկոսով գնդերեսները անսասան են մնացել իրենց որոշումների մեջ մայրաթորին չդավաճանելու։ Գնդերեսները պնդում են հայոց բանակում ծառայող 42 հոգևորականներից միայն 2-ն են համաձայնել միանալ հակաեկեղեցական արշավին։ Ընդհանուր գեներալներ են հանդիպել մեր սարկավագների հետ։ Եթե գնդերեսները չեն դավաճանում մայրաթորին, ուրեմն բանակին պետք չեն, մտածել է Սուրեն Պապիկյանն ու լուծարել ծառայությունը, կարծում են հոգևորականները։ Նախկին զինվորականներ, նաև եւ հիմա էլ ծառայողներ ափսոսանք են հայտնում, ասելով, որ ափսոսում ենք, որ այդպես եղավ, բայց նաև վստահաբար ասում են մեր ձեռքը որևէ բան չկա, օրենքը հրամանի տեսքով իջել է։ Պապիկյանի հրամանը եւս մեկ ապացույց է, որ Փաշինյանի արշավը բարենորոգում բառի հետ կապ չունի, նկատում է Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանիելյանը։ Եվս մեկ անգամ ապացուցվում է, որ այս ամեն ինչը հակաեկեղեցական արշավ է եւ որևէ մի կապ չունի կոնկրետ անձանց հետ, սա եկեղեցու դեմ արշավ է։ Սահմանադրության, օրենքների ու բարոյականության ոտնահարում է անվանում հակաեկեղեցական արշավը Դանիելյանը։ Սահմանադրությունը մեր օրենքները հստակ նշում են միջամտության դեպքում ինչ պատասխանատվության պետք է ենթարկվեն եւ այս ամեն ինչ որ արվում է հենց այդ շրջանակներում է արվում օրենքի կոպիտ ոտնահարմամբ եւ օրենքի տեսանկյունից սա խստորեն դատապարտելի եւ բարոյական տեսանկյունից սա խստորեն դատապարտելի, այսինքն նման գործելավոճը, նման ձևը դա մեկ բառով կարող եմ ասել սրբապղծություն։
այնչափ Գրեթե 2 տասնամյակ բանակում ծառայած հոգևորականները պատմում են ինչպես է հոգևորականի ներկայությունը նպաստել բանակում տասնյակ կոնֆլիկտների հանգուցալուծմանը։ Ինքնասպանության դեպքեր են կանխվել, ինքնախեղման դեպքեր են կանխվել, սպաներ են եղել, որոնց ընտանիքները փլուզման, քայքայման եզնին են, հոգևորականի ներկայությունը, նրանց հետ աշխատանքը այդ ամեն ինչը կանխել է։ 1997 թվականից բանակում ծառայող գնդերեցներից շատերը տարբեր ռազմական գործողությունների են մասնակցել։ Ապավինեք աստուծո տված ձեր խրտին 44-օրյա պատերազմից հետո անհետ կորած է Հայր Մկրտիչը։ Ռազմաճակատում զոհվել է Ռուստամ Սարգսակը։ Նրանից օրեր անց գնդերեց մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր Նարեկ Սարգսակը։ Ալբերտ Սերոբյան, Նորայր Շարբաթյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։